Սիրելի եղբայրներ, քույրեր, քրիստոնեության աշխարհում տարածվելու ժամանակ դուք գիտեք, որ պատմությունից հայտնի եղավ հռոմեական կայսրությունը եւ ամենատաժան հալածանքներով պատերազմ էր գնում աշխարհի ամենահզոր կայսրության եւ Քրիստոսի վարդապետության միջեւ 300 տարի տևեց այդ պատերազմը, մինչև որ կայսրությունը ծնդի եկավ Քրիստոսի առաջ։ Եվ հետաքրքիր է, որ այդ առաջին անգամ Կոնստանտին կայսրը քրիստոնյա դարձավ, առաջին կայսրը Կոնստանտինը։ Այդպես դիրք կա միտեղ պատմություն 12 կեսարների կյանքը, թե որ կայսրը իրան ոնց է պահել։ Եվ հետաքրքիր է, եղբայրներիս մեկը կարդացել էր, մի օր զրուցում էինք իրար հետ, ասում է, մարդկանց տանջելու համար նստում մտածում էին, էլ ինչեր հնարեն, էլի որ ասենք, մարդը շուտ չմեռնի, բայց տանջվի, հնարավոր է շատ։ Ու այդպես տարբեր գործիքներ հնարած, մարդիկ այդպես բանդարկված տանջում էին, ինքը գալիս միջով անցնում էր, շատերը իրան խնդրում էին, ասում էին, կայսր, աղաչում ենք քեզ, արագացրու մեր մահապատիժը, որ մեռնենք, պրզնանք։ Ինքը ասում էր, որ ես հլա քեզ չեմ ներել, որ արժանացնեմ մահապատիժի, հլա սենց շատ պետք է տանջվես։ Ժողովուրդ ջան, եթե հիմա կայսրը նստում մտածում է, թե տանջանքի ինչ ձևեր հնարի այս մարդու մար, հիմա այս մարդը արդյոք կարող է հավատալ, որ կայսրը իրան սիրում է։ Ну, իհարկե ոչ։ Հիմա եթե մարդուն մենք ասում ենք, որ մի հպարտացի, մի ուրկ պաշտի, վերջապես, բայց մարդու հոգեկանից, եթե մենք մարդու պաշտամունքը կուրքը հանում ենք, մարդը շատ ահավոր տանջանքներ ազգում, ժողովուրդ ջան, մարդու ձեռից կուրքը խլի, սարսափելի վիճակի մեջ անում, եթե նա չհասցնի մի ուրիշ կուրք ճարի, ինքնասպանալու։ Հիմի փաստորեն ինչ է կատարվում մեր հոգևոր աշխարհում, ուրիշ բան է մեր մտքի աշխարհում, ուրիշ բան է հոգևոր աշխարհում։ Հոգևոր աշխարհում մարդը ընկալում է Քրիստոսի վարդապետությունը, որ այն ինչով, որ իր տանջանքները մեղմանում են, ասենք իր հպարտությամբ, իր արտաքինով, մարդկանց մեջ ունեցած իր դիրքով, իր փառքով, այն ինչը, որ ինքը կյանք է համարում, Աստված խլում է իր ձեռից։ Հիմա ես ասում եմ, մարդը ուրիշ բան է մտածում իր մտքով, ուրիշ բան է տեղի ունենում մարդու հոգեկան աշխարհում, բայց Սուրբ Գիրքն ասում է, որ Աստված հոգի է, չէ՞, և նրան երկրպագողները պետք է երկրպագեն հոգով և ճշմարտությունով։ Այսինքն մեզ համար խիստ կարևոր է հասկանալ, թե ինչ է տեղ ունենում իմ հոգևոր աշխարհում կամ ժողովրդի, ուրիշ բանա միտք, ուրիշ բանա հոգեկանը։ Հիմա մարդը ուրախանում է, երբ որ իրան ծափ են տալիս, մարդը ուրախանում է, երբ որ մրցման մեջ հաղթում է մյուսին, մարդու երջանկության ըմբռնում է, խիստ հակասական է մյուսի հանդեպ, մեջի երջանկությունը բերում է մյուսի դժբախտությանը, մարդը հավատում է, որ իր կյանքը դա կուրքն է, իր փառքն է, իր եսն է։ Հիմա մենք մարդուն ասում ենք, չհպարտանաս, կուրք չպաշտես, չպարծենաս, քեզ չերևակայես, բայց այս ամենը, ժողովուրդ ջան, մարդու համար ծառայում են որպես ցավազրգող տեղ, որպեսզի մարդը նոր չի պատժվելու, արդեն պատժված է, ամենամեծ պատիժը դա հոգեպես
Աստուծո բաժանված լինելու փաստն է, դրանից ավելի պատիժ պետք լինի։ Մարդը պատժված պրծած է, հիմա այդ պատժված վիճակում Ադամը որ մեղ գործեց, մեղքի վարձքը մահ էր, պատժված։ Մենք որ այդ մարդուն ասում ենք, որ ես միանի, են միանի, են միանի, մենք այդ մարդուն ասենք պատերացրեք ժողովուրդ ջան, ես հիշում եմ, այդպես վթարի ենթարկված շուտ էր, մի 20 տարեկան հասակում մոտավորապես, ձեռքս բժիշկը կարում է, ճղված է, սրսկելա ցավ չեմ զգում, հետո մի ուրիշ տեղ կարում է, ասենք, ուսիսեր, ասում եմ բժիշկ ջան, լավ էլ մի հատ էլ սրստի, չէ, ասավ, երկրորդ ցավազրկողը սրստեմ, կարող է չդիմանաս։ Հիմա ես խնդրում եմ, որ ցավազրկի, բայց ինքը չի անում։ Հիմա եթե ինքը չի անում, իմաստին երևում է որպես շատ դաժան, չար մի բան։ Հիմա ինչու՞մն է հարցը, ժողովուրդ ջան, որ մենք հրաշ կատարվի եղբոր ասածի նման, և հավատանք, որ Աստված սիրում է մեզ, Աստված մեր հարազատն է, մեր բարեկամն է, և դրա հետ խոսելու ժամանակ մենք հասկանանք, որ նա կարետից է լինում մեզ որպես բժիշկ, և ոչ թե կանչում է դատաքննության, որտեղ է այդ կարևոր պահը, ժողովուրդ ջան, որ մարդը իր հոգեբանության մեջ ապստամբ Աստուն համարում է իրան թշնամի, ինքը փախնում Աստուց, հակառակ Աստուն, խռով Աստու է, անհաշտ է, որն է այդ պահը, որ այդ վիճակը լրիվ հակառակը դառնա, որ ինքը հաշտվի Աստու հետ, խաղաղվի Աստու հետ, այդ պահը նայա, ժողովուրդ ջան, որ հանգարց խավարի մեջ լույս է հայտնվում, հոգևոր խավարի մեջ, ժողովուրդը հոգևոր խավարի մեջ է, և դու Բեթլեհեմ բնա պստիկ մեջ ես, Հուդայ իշխաներու մեջ չէ, հիշում եք Հիսուսի ծնունդի մասին, ասմա խավարի մեջ նստող ժողովրդին ինչ եղավ, լույս ծաքեցավ, ժողովուրդ ջան, ասմա Աստված, որ հրամայեց խավարից լույս լինի, Քրիստոս ծաքեցրեց մեր սրդերի մեջ, որն այդ կարևոր պահը, որ թշնամի հակառակորդ ապստամբ դատավոր այդ ցուցադից մենք Աստուն ճանաչում ենք որպես հայր, որպես սեր, որպես մխիթարիչ, այդ կարևոր պահը որն է, որ մարդու հոգեբանությունը շուռ է գալիս, դարձի է գալիս մարդը, այդ պահը նայա, ժողովուրդ ջան, որ մարդը հավատում է երեխայի նման, որ մարդկային հարաբերություններից դուրս, մարդկային փարթից դուրս, ուրիշ կյանք կա, Աստված ոչ միայն զորությունը, այլև կյանք հավիտենական։ Նա մտածում է, որ իր միակ կյանքը մարդկանցից փառավորվելու մեջ է, և եթե ասում ես մի փառավորվի, դու իրան ոնց որ սպանես, մորթես, ասում ես մի ապրի, խլում ես իրանից իր կյանքը։ Նա ուզում է իր արտաքինով, իր հարստությամբ, իր պաշտոնով, բոլոր հնարավոր և անհնարին մեթոդներով երևա փառավորվի, որովհետև ինքը դրա մեջ է տեսնում իր կյանքը, և ինքը փաստ տեսնում է, որ ինչքան փառավորվեց, ինքան իր հոգեկանը ոնց որ ցավազրկող դեղ սրստի ես, ու թմրի չզգա, տառապանք չզգա, հիմա դու այդ բոլոր դեղերը իր ձեռից խլում ես, ինչ պետք է մտածի քո մասին։ Հիմա ժողովուրդ ջան, ուրեմն պետք է հրաշ կատարվի, հրաշքը նայա, որ մարդը հավատում է, որ ոչ թե մարդկանցից փառավորվելու մեջ է կյանքը, այլ Աստծո փառքը ճանաչելու մեջ է, որ Աստված իր աստվածային սերն ու բնությունը որպես սնունդ, որպես ուտելիք ու խմելիք տալիս է քեզ, երբ որ մարդ իր հոգու խորքում հավատում է Հիսուսին որպես կյանք,
Et pahits na haskanuma vor Astvats et banere vor iran asma thogh petk chi ches voch voch te miayn tay asum ayl inke ira Astvatsayin tyanke nver a talis yerpor mart arachi ankam tsanatsum asmen arachi ser marte galis a yegeghetsi shat varthapetutyun chgidi shat orenkner chgidi shat tsutsagner chgidi mankakan havatkov galis a u mitesak bolores aprelen shat shateres Mestr dum urakhutyun, khagagutyun, vitesak letsunutyun, bavararvatsutyun en kzgum, bats heto hankarts et amene kortsnumenk u sksumenk hishel vor tsutsadi vor kete yerpa hetsin tes shapat kani hat mekh gortsetsin miu shapat ishkan utel khamene pokharin vuma tsutsagnerov orenknerov zhogovurtsan Երբոր անարգ որդին վերադարձավ ամբողջ այդ պատմության կենտրոնական փաստը ուտել խմելն էր։ Ընդեղ շատ հարցեր կային։ Պատմության հակցրեց որպես արդարության նշան, ոսկե մատանի դրեց, կոշիկներ հակցրեց եւ այլն եւ այլն, բայց այդ ամբողջ պատմության հիմնական պահը նա էր, որ ասավ. Պարարտ զովարակը մորթեցեք, մենք սեղան նստենք Ուտեն խմեն եւ ուրախանանք։ Սիրելի եղբայրներ քույրեր, մարդը կարող է շատ խնդիրներ ունի, ինչ որ բաներից վշտանա։ Պողոս Առաքյալ ասում էր, Աստված մեր վշտի վրա վիշտ ցավելացրեց, իր հոգեբոր գործածից հիվանդ էր բժշկվեց։ Հիմա որ մահանար է վիշտ էր իր համար, բայց այդ բոլոր վշտերը, դժվարությունները չեն շոշափում Պողոս Առաքյալի հոգեկանի հիմքը ինքնասմա ուրախ եղեք ամենատեն տիրոջով նորից ու նորից ես ասում եմ ձեզ ուրախ եղեք երբ որ մարդը հոգեպես ճանաչում է Աստծուն որպես կյանք որպես սեր որպես ուրախություն ինքը հասկանում է որ իր գտած ուրախությունը հավերժական է ինքը երբեք դա չի կարող կորցնել Ինքը հասկանում է, որ Աստծո մեջ կյանք կա, ինքը հետել այդ կյանքը ճանաչելու, եւ սա է հավիտենական կյանքը, որ ճանաչեն մեկ միայն Աստված եւ Հիսուս Քրիստոսը, որ դու ուղարկեցիր։ Այսինքն հնարավոր է արդյոք, որ բոլոր մարդիկ արհամարեն քեզ, ցածրացնեն, ստորացնեն, թթեն քուերեսին Պաստուքու ներքին սենյակում վայելես կյանքը, սա հեքիաթա թե գժություն է։ Այս ավետարանի բուն քարոզությունը աշխարհի համար գժություն է, աշխարհը դա հիմարություն է համարում, բայց մենք ետել ենք երեխայի նման հավատալու Հիսուս Քրիստոսի հայտնությանը։ Եվ ետել ենք խնջույքի Ավետարանը դա հրավեր է խնջույքի։ Մենք ամեն աղոթի ժամանակ պետք է ուտենք ու խմենք։ Պետք է մեր սիրտը ուրախանա Աստծո հետ շփումից։ Մենք պետք է տենած ջուրը խմենք, մենք պետք է Հիսուսն ասում էր՝ «Իմ մարմինը ճշմարիտ կերակուրա և իմ արյունը ճշմարիտ խմելիք»։ Մենք ամեն աղոթի ժամանակ մեր հոգին պետք է ուրախանա։ Մենք մարդիկ սնվում են աշխարհի դուք տեսնում եք անհարակ որդին ինչով էր սնվում աղբներ խոզերի տերակուրը մարդիկ սնվում են անիրավության հացով անօրինության դինիով իսկ մենք ամեն օր ամեն աղոթի ունենք հնարավորություն սնվելու աստծու սիրով երկնքից իջած հացով այս հնարավորությունը մենք ունենք մեզ պետք է բացվի որպես հայտնություն որ մենք ունենք այդ հնարավորությունը Սիրելի եղբայրներ քույրեր ժամանակի մար ես չեմ կարդում 22-րդ գլխում Մատթեոս ավետարան Աստծո խոսքը մեզ ասում է Երկնքի արքայությունը նմանեսնեմ մի թագավորի որ իրա տղայի համար հարսանիք հարավ եւ ասավ գնացեք բոլորին կանչեք հրավիրեք Եվ երբ որ նրա ծառաները գնացին հրավիրելու Շատ հետաքրքիր ասում Սուրբ Գիրքը ասում է թե բարի թե չար բոլորին հրավիրեք
Ես բաներ քուրեր, հրավիրեք գեվետ մարդկանց ասեք, որ արեք, կերեք, խմեք, քեֆ արեք։ Ասեք, ամեն բան պատրաստ է, ամեն բան պատրաստ է, կիսատ ոչ մի բան չկա։ Հիմա որ մարդիկ հարսանիք պետք է անեն, ասում են այ մարդ, միսը չեն կարել, գազը չկա անջատել են, այս մի մթերքը չկա, այս ոնց պետք է ժողովրդին հաստանք, բայց ստեղ ասում է ամեն բան պատրաստ է, կիսատ ոչինչ չկա, ձեզ մնում է մենակ վայելել, կախված չի նույնիսկ թե դուք բարի եք թե չար, եթե դուք այդ հրավերին գալիս եք, ժողովուրդ ջան, եթե ձեր հոգեբանության մեջ կա որ աշխարհի փարթի մեջ չի կյանքը հավիտենական, դա թույն է, դա մահ է, դա սատանեն է կյանք համարել, բայց ուր գիրքը դա մահ է համարում, եթե մենք հավատում ենք այդ խոսքերին ու գալիս ենք աղոթի, աղոթքը պետք է լինի խնջույք, խնջույքը նշանակում է դու քո հոր հետ ուրախանում ես, վայելում ես իր ասերը, իր ներկայությունը, Սուրբ Հոգուց գալիս է քո մեջ, դու ուրախանում ես քո Տեր Աստծո, դու հաղորդ ես լինում աստվածային բնությանը, սա ոչ թե տարին մի անգամ դեպ պետք է լինի նոր տարվա արդիվ, այլ ամեն օր, ամեն աղոթքը պետք է լինի խնջույք, ի՞նչ նա խանգարում, որ աղոթքը լինում է եղբոր ասածի նման, ոչ թե խնջույք է լինում, այլ աղաչանք, պաղատանք է լինում, այդ նրա համար է լինում, որ մարդը չի ճանաչում, չի հասկանում, չի ճանաչում, որ Աստված իրան կանչել է այդ կյանքը նվեր տալու համար, որ այն մնացած ամեն ինչը պետք է ծառայեն այդ կյանքին, ժողովուրդ ջան, մենք ասենք, թե ուզում ենք տուշ ինենք, մի եղբայր գնաց են, տեսել ենք, շատ-շատ մատերիալ առել, քար առել, փետ առել, լուսամուտ առել, ապատի առել եւ այլն, ասում եմ, եղբայր ջան, ես ինչ ես արել, ասում եմ, գիտես ինչ, ամեն ինչ առել եմ, որ ոչ մի բան պակաս չլի, որ եթե շինարարությունը սկսենք, հանկարծ մի առիթով չկանգնենք, ժողովուրդ ջան, ընդեղ լեռ քարեր ա բերել, պինդ, որ հիմը լեսնի, հիմա հոգևոր զրույց ա տեղ ունենում, մի եղբայր ասում ա, ապատել ես առել, չէ, ասում ա, հա, ասում ա, եղբայր ջան, արի կլե ես ապատիները լցրա հիմը, այն լեռ քարերը պահի, լուսամուտների տեղերը կշարես քարով, ասում ա, եղբայր ջան, ծաղրում ես դու ինձ, ապատին նրա համար է, որ լույսը թափանցի, դու ասում ես ապատին, լցրա ցեմենտի քարի տեղ հիմքի մեջ լցրա, ամենքը իր տեղը պետք է ունենա, ժողովուրդ ջան, հոգևոր կյանքում կա Սուրբ Գիրք, կա աղոթ, կա եկեղեցի, կա պաշտամուն, կա սորենք, եւ այդ ամենը իր տեղը պետք է ունենան, եւ այդ ամենը պետք է ծառայեն խնջույքին, Քրիստոսի հետ սեղան նստելուն, օրենքը պետք է մեր աշտերին լույս տա, տիրոջ պատվիրանքները պայծառեն, հոգ աշտերին լույս կուտան, տիրոջ պատվիրանքները նրա համար չեն, որ դուք մարդկային ուժերով, ինչպես եղբայրը բացատրում էր, մտնես այդ պատերազմի մեջ, ոչ, ավետարանի իմաստը մեղքի դեմ պատերազմը չի, ավետարանի իմաստը խնջույքն է, Աստված մեզ խնջույքի է հրավիրել, ուտենք, խմենք եւ ուրախ լինենք, Աստված մեզ կանչել է որպես որդի, որ սեղան նստենք, այն անառակ որդու մեծ աղբերը որպես ծառա էր մոտենում, եւ նա ասում էր ինձ մի հատ ուլ չտվեցիր, որ իմ բարեկամների հետ ուրախանամ, նրա ուրախությունը ուրիշ տեղ էր, հոր հետ չէր, հրաշքը նա, որ մենք հասկանում ենք, որ մեր ուրախությունը մեր Աստծո հետ է, Փարտիրան, եւ Աստված մեզ կանչում է խնջույքի, սիրելի եղբայրներ քույրեր, եթե մեր մեջ տաճարը պետք է կառուցվի, այդ տաճարի շինարարության մեջ ամեն ինչ իր տեղը պետք է ունենա, օրենքը միայն նրա համար է, որ մենք ճանաչենք մեղթի բնությունը, ճանաչենք, որ մեղթի բնությունը զորավոր է մեզանից, այդ ճանաչելուց հետո ինքը իր դերը կատարելա,
այլ լևս պետք չի դրանով ապրել, այլ լևս պետք ասել փարթեստեր գոհություն Աստծու, որ Հիսուս Քրիստոսով եղած կյանքի հոգու օրենքը ինձ ազատում է մեղքի և մահվան օրենքից, օրենքը երբ որ իր դերը կատարել, այլ լևս պետք չի օրենքը նորից օգտագործել. Սիրելի եղբայրներ, քույրեր, ամեն անգամ, երբ որ մեր հոգեբանությունը հեռանում է տիրոջից, մենք մի օրենքի խախտման մեջ ենք ընկնում, եւ շատ լավ է, որ ընկնում ենք, եթե չընկնենք, մենք տիրոջից հոգեպես կհեռանանք, բայց տեղյակ չենք լինի, որ հեռացել ենք. Ուրեմն օրենքը հայտնաբերում է մեր վիճակը, ջերմաչափն է, սիրելիներ, ջերմաչափը շատ լավ է, որ որոշումա մենք տակություն ունենք, բայց ոչ մեկը չի եղե, որ ջերմաչափը ջարդի, սնդիկը խմի ու առողջանա, այդպիսի բան չկա, այդպիսի բան չկա, որ ես ցուցակները հիշեմ, ասեմ անցած շաբաթ 20 հատ խախտում ունեցա, Տեր Աստված, ողորմ միրի, այսօր 10 հատ ունենամ, գոնե չիչացնեմ, եւ երբ որ տեսնեմ խախտումները չիչացել են, համարձակվեմ, որ կամ երեսս բռնի, քեզ աղոտ խանեմ, սա ավետարան չի, սիրելիներ, սա մարդու հնարած վարդապետությունն է, իսկ ավետարանը երկնքից է իջել, կզարմանամ, որ շուտով կփոխվեք այն մեջից, որը ձեզ Քրիստոսի շնորհին կանչեց. Քրիստոսի շնորհը ասում է, որ սիրելի զավակ, դու որ եկել ես, ես այդ հրաշք պետք է տեղի ունենա, դու պետք է Աստծու սերը վայելես, խնջույքի պետք է մասնակցես, պետք է ուտես ու խմես, Աստծու ներկայությունը, Աստծո բնությունը պետք է լցվի քո մեջ, դու պետք է վայելես այնպիսի ուրախություն, որ աշխարհը զրո է դրա մոտ, դու պետք է քո Տեր Աստծո մոտ բարձրանաս ու ցնցաս, երբ դու պետք է տեղի ունենա ներքին սենյակում, երբ որ դուրը ներսից փակել ես, մարդկային հարաբերությունների ոչ մի շշուկ չկա քո հոգու մեջ, այլ կա միայն նրա մեղ ձայնը, ուրեմն ավետարանը դա ուտել խմելու հրավերա, խնջույքի հրավերա, անառակ որդին չէր հասկանում այդքան, իրան ասում էր գնամ, բանվորների նման ծառայեմ, մի կտոր հաստա յոլա գնամ, բայց սա չէր Աստծո ծրագիրը, ինչպես եղբայրը բացատրում էր, Աստծո ծրագիրը հոգեպես Աստծու հետ մեկ լինելն է, սիրելիներ, Աստծո ներկայությունը, Աստծու սերը վայելելն է, հավիտենական կյանքի շնորհն է, նվերն է, պարգևն է, հիմա երբ որ մենք ահոթ ենք անում, ինչի համար է, որ մենք չենք մասնակցում խնջույքի, որովհետև մենք, եթե մենք չենք հավատում, որ հավիտենական կյանքը Աստծո մեջ է, դեռ շարունակում ենք հավատալ, որ մեր փառթի մեջ է, Աստուն ասում ենք լավելի, այսքանը խլեցիր, այսքանից ցածրացրիր, գոնե այն մի փոքր բաժինն էլ թողելի, լրիվ մարդկանց ոտաստակ չգնեմ, դու ձերքդ հետ ես դնում, մաչին ես նայում, բայց որ պահից որ, սիրելի եղբայրներ, քույրեր, որ պահից որ դու տեսնում ես, որ իսկապես Աստծո սիրո մեջ է կյանքը, այդ հինը քո աշտին աղբա երևում, եւ դու ոչ թե պատերազմ ես մղում այդ ցուցակների հետ, ասում ես, ես ամեն անգամ, որ ներկայանամ աղոթի, պատերացրեք աղոթից առաջ ինչ եմ ասում, ժողովուրդ ջան, ենթադրենք ես ու Պողոս առաքյալ աղոթ ենք անում, Պողոս առաքյալը շատ մեծ քաջագործություններ արել, քարոզել է, հալածվել է, ծեծվել է, ծառայել է, ես էլ չար մարդ եմ, շատ մեծ չարություններ եմ արել, բայց հիմա երկուս էլ եկել ենք Աստծո առաջ աղոթ ենք անում, հիմա մտածում ենք, որ Պողոս առաքյալին դե պարզ է, ինչ որ ուզի Աստված կտա, իսկ ինձ ինչ հիմար պտի տա, չէ։ Սիրելիներ, երբ որ մենք հանդիպում ենք Աստծուն, վայելում ենք իրան ներկայությունը, ժողովուրդ ջան,
Երգնչից իջած վարդապետությունը ոչ թե մարդու հնարած, ասում է, որ այդ շնորհը վայելել է ձրի պարգևա, այդ շնորհը նշանակում է նվիրել, ոչ նարած բոլոր քաջագործությունները որևէ կապ ունեին Պողոս Առաքյալի, ոչ էլ իմ արած չար գործերը, դրանք լրիվ զրո են, եթե դու այսօր ետել ես այդ նվերը, այդ շնորը, քո սրտի որոշումը կապ ունի, քո ազատ կամքի ընտրությունը, որ արդեն ճանաչում ես, որ իսկական քո կյանքը Աստծո սիրո մեջ է, Աստծո սիրո ներկայությունը քո հոգու մեջ, Աստծո պարգևն է, ձրի պարգևը, Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր որդուն շնորեց, նվիրեց Պողոս Առաքյալը գաղատացիներին, ասում էր, լսեք գաղատացիներ, այդ ավետարանը, որ ես ձեզ քարոզեցի, մարդու բան չի, ես որևէ մարդու չեմ սովորել, հապա Հիսուս Քրիստոսի հայտնությունից, Հիսուս ասում էր այդ վարդապետությունը, որ ես խոսում եմ, պետք է իմանաք, ես ինձանից եմ խոսում, թե երկնքից եմ բերել, երկնքից իջած վարդապետությունը, ասում է, որ աղոթքի ժամանակ, եթե դու սիրտը տվել ես, դու ցուցակները մոռացի, հրաշք պետք է կատարվի, Աստված պետք է բնակվի քո սրտի մեջ, ոչ թե տարին մի անգամ, 10 տարին մի անգամ, ամեն աղոթքը պետք է լինի խնջույք, պետք է լինի ուտել ու խմել, Սուրբ Հոգու լեցունությունը պետք է լինի քո մեջ, Քրիստոս պետք է ձևակերպի քո մեջ, և քո մեջ ապրող Քրիստոսը կհաղթի մեղքին ու աշխարհին, այն պատերազմը, որ ես հուսահատեցրել էր, այդ պատերազմի մասին դու կմոռանաս, ինքը կանի այդ պատերազմը, անիկա է պատերազմողը, քո ամբողջ գործը կլինի փարվել նրա ոտքերին և սերը վայելել, ամեն, աղոթք անենք. Սիրելի եղբայրներ, մենք գիտենք, որ աշխարհը գտնվում է մի տեսակ, եթե ոչ մի պետությունը մի պետությամբ, գրնե մարդը մարդու հետ պատերազմի մեջ է գտնվում։ Մարդու ամբողջ կենսագրությունը կռիվ ու պատերազմ։ Իհարկե, Պողոս Առաքյալը ասում էր իր կյանքի վերջում, որ բալի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի, ուրեմն փաստորեն Պողոս Առաքյալն էր պատերազմի մեջ, այն պատերազմը, որը Աստծու թարթի համար է, մարդը կռիվ անում, որ Աստծու թարթը հաստատվի, դա բարի պատերազմը, իսկ այն պատերազմը, որ մեր թարթի համար է, մարդու եսը հաստատելու, մարդու անիրավ իշխանությունը հաստատելու ուրիշ մարդկանց վրա, դա չար պատերազմ։ Ուրեմն Առաքյալը ասում էր, որ բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի։ Ժողովուրդ ջան, հիմա այդ պատերազմը մենք էլ ենք անում։ Մենք իհարկե մարդկանց հետ կռիվ չունենք, ոչ մի մարդու հետ։ Մարդը մեզ խաչի է, մեր մազորը դրուրի, մեկ է, մենք սովորել ենք մեր տիրոջից ներել, սիրել։ Եվ եթե արժանի այն մարդը պատժի, մեր գործը չի, մենք այդ ամբողջ դատը հանձնում ենք Աստծուն, ռուսներն ասում են Բոգ Վամշուտյա, Աստվածը լիքու դատավորիչ կամի կանի։ Բայց մենք ավելի դժվար պատերազմ ենք անում, ժողովուրդ ջան, մարդկանց հետ պատերազմը ավելի հեշտ է, բայց ավելի դժվար է, երբ որ մենք կռվում ենք մեղքի ու սատանի դեմ։ Եթե դուք հիշում եք Սուրբ Գիրքում, ասում է, որ մեր կռիվը մարմնի ու արյունի հետ չի, չէ՞։ Ասենք թե մի մեկը գնացել է Ղարաբաղ կռիվ անում, եթե նա փորձված, ասում են ֆրանտավիկ է, նա գիտի, որ կրակոցի ժամանակ ինչ անի, որտեղ ոնց կողնորոշվի։ Իսկ եթե բոլորովին նոր է, չի պատերազմում բացարձակ կռիվը։ Եվ ասենք կարող է ինքը վազնի նենց մի անհարմար տեղ, որ ամենավտանգավորն է։ Դրա համար պետք է կռվել սովորել, ժողովուրդ ջան։ Եվ մենք այդ կռիվը անում ենք մեր փառահեղ եսի դեմ, նախանձի դեմ, հպարտության դեմ, բոլոր մեղքերի դեմ մենք կռիվ ենք անում։ Հիմա մենք այդ կռվի մեջ մեղքի ու սատանի դեմ պետք է որոշ բաներ սովորած լինենք։
Ինչքան որ ժամանակ է գտնելի, ես մի քանի բան կասեմ, որ մենք լենք կործված զինվոր, որ թե նորակոչի, որ ամեն մի կրակոչի թե նրա պատարան։ Ունեմն ես կրկնում եմ, որ մեր կրիվը մարդկանց հետ չի, մենք ոչ մի մարդկետ կրիվ չունենք։ Մեր կրիվը մերքի և Սատանի դեպա։ Եթե շատ ավելի դժվար կրիվա, ժողովուրդ ջան, եթե մարդը Աստծու ողորմությամբ կարողանում է հաղթել իր փառահեղ եսին, նա շատ տարօրինակ մարդ է, շատ հազվագյուտ։ Եվ այդ կրիվի ժամանակ ամենակարևորը նա է, որ ժողովուրդ ջան, մեզ հարմար ժամանակ պետք է կռիվ անենք։ Երբ որ ասենք սովետական պետությունը դիտել, որ Գերմանիան վերջի վերջո արձակվելու է իր վրա, ասեն երկրի ղեկավարները ամեն քայլ կատարում էին, որ թեկուզ մի օր հետաձգեն, մի օր ուշ արձակվի, որովհետև իրանց համար այդ պահը հարմար չէր։ Այսինքն, մենք պետք է այդ կռվին պատրաստ լինենք, ժողովուրդ ջան, անպատրաստ Սատանայի մեծագույն հաջողություն նրանում արգայում, որ մենք մեզ ոչ հարմար ժամանակ, ոչ պատրաստ վիճակում մեզ ներքաշում է կռվի մեջ։ Մենք էլ մի անդորեն մտնում ենք այդ պատերազմի մեջ։ Նու ավելի կոնկրետ ինչ եմ ուզում ասել, ժողովուրդ ջան, մենք գիտենք Սուրբ Գրքից, որ Ադամը, երբ որ մեղ գործեց, մեղ գործելու հետևանքը եղավ, որ մարմնի մեջ բնակվեց մեղքի բնությունը։ Այսինքն մի մեն ցանկացած մարդը, որ երեխան էլ ծնվում է, նրա մարմնի մեջ Սուրբ Գրքն ասում է, մեղքի բնություն կա։ Երեխայի մոտ էր այդ արտահայտում։ Չնայած մենք ասում ենք անմեղ երեխա, բոլորս երեխա շատ եմ սիրում, բայց երբ որ երկրորդ երեխան է ծնվում, ասենք ես ուսուցիչ եմ աշխատում, և ուսուցիչներին զգուշացնում են, որ մենք էլ ծնողներին զգուշացնենք, եթե երկրորդ երեխայի մի քիչ շատ գրկեցի, սիրեցի, աչեցի, իրեն առաջինի գործերը լավ չի, ասինքն նա խանդում է, ինքը ոչ մի պրոբլեմ չունի, ոչ սոված է, չէ, ամեն ինչ տեղն է իրա, բայց վատ ազգում, կարող է դառնա ներվային հիվանդ։ Ինչու՞, որովհետև նա որ դառնա 30 տարեկան համալսարան ավարտի, դառնա 80 տարեկան ակադեմիկոս լի, իրա ուղեղը զարգանում է, բայց հոգեբանությունը նույնն է մնում։ Եթե երեխան խանդում է, որ այն փոքրին գրկում են, այն ուշադրությունը, որ իրա ներկալին կիսվել է, երբ նրանից վատ է ազգում, 80 տարեկան ակադեմիկոսն է լախանդում, որ իրան կենացը քիչ խմին, երեկոյի ժամանակ հովտինինը շատ խմին, նույն բանն է, ժողովուրդ ջան, հոգեբանությունը նույնն է։ Ուրեմն մի անգամ որ խոսում էր, ասում էր Աստված հոգի է, և մենք պետք է երկրպագենք հոգով և ճշմարությամբ։ Այսինքն կարևոր է մարդու հոգևոր աշխարհում ինչ ակադարում, ոչ թե գիտակցական աշխարհում։ Ուրեմն մարդու հոգևոր աշխարհում կա մերթի բնությունը, որը արտահայտում է նրանով, որ ինքը կյանքը տեսնում է մարդ-մարդ հարաբերության մեջ, մարդկանցից հարավորվելու մեջ է տեսնում։ Հիսուսը մի անգամ ասեց, դուք ինչպես կարող եք ինձ հավատալ, երբ որ միմյանցից փառք եք ընդրում։ Ժողովուրդ ջան, մենք պետք է տեսնենք հոգևոր աչքերով, որ մարդու ամբողջ շնչառությունն է, թե մի ջահել աղջիկ փառք է ընդրում իր արտաքինով, ջահել տղա է իր ֆիզիկական ուժով, իր հարստությունով, իր աղքերքով, պաշտոնով, չգիտեմ, միլիոնավոր մեթոդներով, բայց ինչի է ընդրում։ Որտեղ մեղքի բնություն իրան ասում է, որ քու կյանքը քու փառքն է։ Եթե անգամ քեզ ֆիզիկապես սպանեն, եթե քո անունը մնա պատմության մեջ, ուրեմն դու հավիտյան ապրում ես։ Մենք պատմությունից գիտենք, որ մի հատ մարդ
մեծ հրաշագիղ կաշական այրեց Հերոդոտը։ Բերի նետ մարդուն ասի դա մեզ տաճար չեզ ինչ էր այլ մարդ, ինչի վաղեցիր։ Ասմա իմ անունը կմնա պատմության մեջ։ Մի օր կհարցնեն իրար մարդիկ, թե սիրուն տաճար, ես ուրա, ասեմ ես մարդ վաղեցիր։ Հիմա տեսնում եք ինչ սարսափելի հավատ ասա ժողովուրդ ջան։ Եվ մարդու ամբողջ վարքի մեջ շնչառությունը մարդու մեծ ավիան սարսափում է, որ հարցը գտա շերեփը իրա ձեռից կառնի։ Հենց որ շերեփը ձեռից առավ, իշխանությունը արդեն իրա մար մա։ Ջահել աղջիկը հանկարծ տեսնում է, որ այն մեկը իրանից ավելի շքեղ երևաց, դե արդեն մահը դիմում է իրան։ Մեծ մրցման մեջ են մարդիկ, ամեն մեկ իրան հավասար մեջ ընկնում, մոտավորապես հավասար ու կռիվը սկսվում է։ Մենք այս բոլոր կռիվներից հեռու պետք է մնանք։ Մարդկանց հետ կռիվ պետք չունենան, ժողովուրդ, շատ ցավալի է, եթե մենք մեր հոգեբանության մեր կռիվը մարդկանց հետ լինի։ Մեր կռիվը պետք է լինի մերքի և սատանի դեմ։ Բայց երբ պետք է մենք կռիվ անենք, ժողովուրդ ջան։ Երբ որ մենք արդում ենք անառակ որդու առակը, մենք լսում ենք, որ անառակ որդին, երբ որ գնացել էր հոր տանից հեռու, դե վերջը գիտեք, ժամանակը քնայելու մար արագարակ եմ ասում, ունեցած, չունեցածը վատնեց, հետո արդեն ինչ էր անում, խոզի լապ էր ուտում, չէ, հետև իրա ձեռը չէր ուտում։ Այսինքն դրա խորհրդապատը նա, որ մարդը իր հոգևոր ունեցածը վատնում է, աշխարհում ինչ ուզում է ուտի չի կշտանում, իր հոգեկանը սոված է մնում։ Ես հիշում եմ ուսանող ժամանակ մի հատ երգ էի լսում, ռուս երգչուհի էր Ալլա Պուգաչովան, ասում է, բոլորը գիտեն, թե մենք բան ենք, ես երջանիկ եմ, չգիտեմ, ամեն ինչ լավ է ինձ համար ու դաշտ եվ երբայց, ասում ես երկրի վրա ես քայլում և երջանկության շրանքերը խնդրում։ Այսինքն մարդը ի վերջո աշխարհը վայելելով հասկանում է, որ ես այն չէր։ Եվ ինքը զինքի է եկավ ասում անառակ որդին, հետո ինչ արեց, հետ եկավ որդուն։ Ընդեղ շատ լուրջ բաներ են, ժողովուրդ ջան։ Ինքնագիտակցության կարը, որ ստեղ իրա հոգին չի կշտարա, չափազանց լուրջ բան է։ Միտքը, որ գնամ հորստուն սովից չեն մերնի, ասինք հոգեկան սովից մենք չեն մերնի, եթե ասում է տանել են։ Վերադարձը, պատմուջան հանցնելը, մի մեծ հրաշքա, կարելի է 100 հատոր գրել պատմուջանի մասին։ Պատմուջանը արդարության խորհրդանիշն է, չէ՞, հիմնասնելով կա արդար մարդկա այս աշխարհում, ով է արդար, մարդկային արդարության հասկացողություն ուրիշ է, աստվածային ուրիշ է։ Այն մարդը, որ իր սրտի խորքում որոշեց, որ աշխարհում կյանք չկա, իմ կյանքը Աստծո սիրով մեջ է, այդ սրտի խորքի որոշման հիման վրա Աստված նրան հայտարարում է արդար։ Աստվածային արդարությունը գրիվ ուրիշ հասկացողություն է։ Եվ դրանից հետո նրան ոսկի մատանի տրեց, եւ եթե հիշում եք, կոշիններ հարցրեց։ Բայց այս ամենը պետք իր հրամանական վերջ ունեցավ այն ժամանակ, ժողովուրդ ջան, երբ որ սեղան նստեցին։ Երբ որ սեղան նստեցին, ինչ ասավ հայրը, ասավ պարար զուվարակը, բերեջը, մորդեր, մենք ինչ պետք անենք, ու պետք խմելու պետք գնանք, ժողովուրդ ջան, աշխարհի ու պետք խմելը չի նկատիչ ես։ Մենք պետք է ուտենք, խմենք և ուրախ ընկնանք։ Երբ որ մեծ ախպեր եկավ, ինչ-որ ձայներ լսեր, չէ ուրախության, ասարոս ինչ բանա, և բարգացավ, եթե հիշում էր։ Այսինքն ամբողջ ասուն դառնալու պրոցեսը ունի վերջակետ, դա ու դեր խմելն է, ժողովուրդ ջան։ Գիտեք ինչ, պատերացրեք մեզ դաշտերը չորացել է, ասնենք այդ մարդ միած անձ եվ չի կա, լրի պարել թապելա։ Հմի ամբերը գան, կուտարվեն, էսա, էսա, հա, հա, բտի անձ եվ կա, ու չի չկա ամբերը։ Արդեն էդ ամբերի կար կուտարվելը, կարող է միատ կամ եր մի ծելի պրծավ գնած, էդ կուտարվելը ոգուտ չունեցա, որ եդ վերջի վերջո անձ եվ չեկա։
Հիմա ասեն հիվանդա, մենք ուզում ենք բուժենք այդ մարդուն։ Այս տեղն ենք գերում են չարչարանի, ինչ անում ենք չի բուժում, հանկարծ մահացավ։ Այդ արդյունքը որ չեղավ, այն մեր նախորդ բաները արժեքազրկվում ա։ Ժողովուրդ ջան, հոգևոր մեր կյանքի ծնունդը պետք ա լինի մեր հոգու խորքում, Աստծու որդու, Հիսուս Քրիստոսի ներկայությունը, Աստծու սերը ամբողջ իր ճոխության վայրեն։ Եթե մենք այդ ճոխությունը չեն վայրում ռյալ, ոչ թե դա հեքիաթա, մենք առանց Աստծու սիրով Սուրբ Հոգու լեցունության մտնում ենք պատերազմի մեջ առանց խնջույքին մասնակցելու։ Երբ երկոցի մեջ ասում ա իմ սիրեկանը, ինձ խնջույքի տուն է բերավ։ Երբ երկոցը Քրիստոսի ու հաս եկեղեցու հոգևոր փոխհարաբերության խորհրդանիշն ա։ Ասում ա բոլոր ծառավասներ ջուրելու եթե և ստաղ չունեցողներ, եթե ձրի գինի և կապ ծախո առեք։ Ժողովուրդ ջան, մարդիր երեխուն ա սիրում, իր ծնողին ա սիրում, վերջապես կյանքին երոշն ա սիրում, սրան չի կարելի համեմատել։ Այն սիրո հետ, որ Աստված սիրում ա մեզ, և մենք վայելում ենք այդ սերը, ռյալ վայելում են, Աստծո սերը, Հիսուսն ասում էր, իմ մարմինը ճշմարիտ ուտելիք ա, իմ մարմինը ճշմարիտ ուտելիք։ Երբ որ մենք ռյալ, ֆիզիկապես Աստծո ներկայությունը, Աստծո շնորը մենք վայելում ենք, երբ որ այդ սերը մեզ սրտի մեջ տարածվում ա, նրանից հետո մենք կարող ենք կռիվ անել։ Բայց Սատանն էլ մեզ խաբում կամոզում ա, որ դրանից առաջ կռիվ անենք։ Ուրեմն, նայեք, Սատանն էլ ուզում ա մեզանից հարցրի մեր ունեցվածքը, մենք ինչ ունենք։ Աստված մեզ սիրել ա, ժողովուրդ ջան, այդպես գրված ա Սուրբ Գրքում, և սիրելու որպես հետևանք։ Աստված այնպես սիրեց, մինչև իր միածին որդին տվեց։ Աստծո սիրո արտահայտությունը իր որդին ա, որը մեր սրտի մեջ պետք ա գա, և մենք ֆիզիկապես պետք ա ազգանք իր ասել, ժողովուրդ ջան, սա շնոր ա, պարգև ա, Աստծո ձրի պարգև ա սա, Սատանն ասում ա ձրի չի, դու անպատրաստ ես, հիմա նայեք, ժողովուրդ ջան, աշխարհում ես ուզում եմ ուշադրին լսեք հասկանան, ով ա պատրաստ, ով ան պատրաստ։ Եվ Եհովայի հոգին իմ վրա է, վասնզի տերը զիսոծեց ու զիս ուարկեց աղքատներին ավետիս տալու, կոտրած սիրտ ունեցողները բժշկելու, գերիներին ազատություն և բանդարդյալներին բանդին բացվելը հրատարակելու, տիրոջը ընդունելի տալին ու մեր Աստծո վրեժխնդրության օրը հրատարակելու։ Հիմա կարդում են, բոլոր սգավորները մխիթարելու, Սիոնի սգավորներին որոշելու, ու անոնց մոխիրի տեղ փառք, սուքի տեղ ուրախության յուղ, կոտրած հոգի տեղ գողության պատմության տալու։ Բոլոր սգավորները մխիթարելու, Սիոնի սգավորները որոշելու։ Ժողովուրդ ջան, Աստված քանի որ սեր ա, աշխարհի բոլոր սգավորներին էլ մխիթարում ա։ Ասեք մարդ ա, հիմա իր երեխուն ա կորցրել, պաշտորն ա կորցրել, փողն ա կորցրել, առողջությունն ա կորցրել, և այլն, ինչ որ պատճառով սգավոր ա, ծայրահեղ սուրճի մեջ ա, նույնիսկ եթե անհավատ մարդ լինի, սուրճիքը մեզ ասում ա, որ դուք էլ իրան մխիթարեք, ասում ա, վշտի մեջ եղող մարդը կարիք ունի մխիթարության, թեկուզ նա աստորենքը մոռացած լինի, էլի մարդ ա, մեղք ա, ասեն, դժվարության մեջ ա, պետք ա մխիթարել։ Բայց ստեղ մի խոսք ա կարևոր, ասում ա Սիոնի սգավորները որոշելու։ Ժողովուրդ ջան, ուրիշ բան ա, բոլոր սգավորները, աշխարհի բոլոր սգավորները, ուրիշ բան ա Սիոնի սգավորները։ Հիմա նայեք, ում ա Սուրբ Գիրքը համարում Սիոնի սգավոր։
Եթե դուք արդացել եք Սատու Սունտարի մասին, հնդիկ Քրիստոնյան, Սունտարը շատ շատ հարուստ մարդու ժառանգ էր, ֆիզիկապես կատարյալ առողջ էր, ճահել տղա էր, բայց ոչ մի բան իր հոգեբանին չէր բավարարում, ու Աստծուն էր հնդրում, ասեմ ձեզ կատարյալ էր, ջրեշը բրդել էր, և սուտ էր իր մեջ, հասկանում եք, որ Աստծուն չի գիտի։ Հիմա եթե մարդու մեջ սուքա, որ ինքը Աստծու թերույ է, նա Սիոնի սկավոր է։ Հիմա ոնց որոշենք ես մեր երկայրը, աշխարհի սկավոր է, թե Սիոնի սկավոր է։ Ասենք համբերեք, ասենք բարև ձեզ, բարև երկար ջան, ոնց է, ի՞նչ կա, չկա, ու զրուց ենք։ Եթե նա 4 ժամ, 5 ժամ կբողոքի, ես մարդուց, են մարդուց, ես են ցարեցի իմ կրկին, մարդկային հարաբերություններից ինձ ժամ խոսա, ուրեմն նա Սիոնի սկավոր չի, մարդկանցից վիրավորված է, մարդ-մարդ հարաբերությունն է իր հոգեկանին տիրում, իսկ եթե կարող է ասի ինչ է ձեզ դերթեղաբնես, բայց նրա ամբողջ խոսակցության շեշտը նա է, որ ես առաջ ունեի տիրոջ մտերմությունը, չէ ասեմ, իսկ հիմա պակասել է, իրանից հեռու եմ զգում, ինքը խոսում է իր և Աստծու փոխհարաբերության մասին, ոչ թե իր և մյուս մարդկանց։ Մի անգամ մենք գնացինք Ամերիկա մեկի տունը, բարև ձեզ, բարև ոնց է, ինչ-որ չկա, ես եղբայրը խոսեց Գևորգ երկրորդ հետ էին, ես միամիտ ժամին էի նայել, վերջում 4 ժամ անցել էր, ես ձեզ պտիլ ես մարդին սենց հարալ, վերջը, ասի երբայր ջան, 4 ժամա խոսում ես, 4 բան խոսացիր քու ազգորագրության մասին, անընդհատ ես մարդ, դու ասի աշխարհի սկավոր ես, քու մեջ սուկ չկա, որ դու տիրոջից երրու ես, դեմ ոտիկ ես, դու ուտես մնաս կգնաս դժող, ճղայնացա Վիրաստան մեջ էին, եթե ասի քու արհամարես Աստծու շնորհն ու պարգևը, դու կործանման ճանապարհ ես, հերիք է, էլի մարդկանցից պատմես, մի հատ, մենք գիտենք նարեկացի ունենք, ժողովուրդ ջան, Աստվածաշնչից հետո հոգևոր մենք գիտ նարեկացին ենք համարում, նարեկացի ինչով Աստվածաշնչը տարբերում բոլոր գրքերից, Աստվածաշնչը պարտվում է մարդու և Աստծու հարաբերության մասին, ճիշտ այնտեղ էլի պատմություններ կան, ես թագավորը սենց եղալին, բայց գլխավոր շեշտը մարդ Աստված հարաբերության մասին է։ Նարեկացի ոնց է գրած, ժողովուրդ ջան, բոլոր վերնագրերը գրած է իր խորոց սրդի խոս Աստծուն, չի գրած իր խորոց սրդի խոս կեն մարդը, որ ինձ վարգած վերտերեց, ես 10 մարդը զնոմ է այլ վարգած ինձ ապել ապել, տես կան էլ չի գրած, գրած է իր խորոց սրդի խոս Աստծուն, մարդ Աստված հարաբերության մասին է նարեկացու գիրքը, իհարկե առաջինը Աստծո գիրքը։ Ուրեմն ժողովուրդ ջան, մարդու եթե ուշադրությունը մարդկանցից կտրվում է, գալիս է մարդ Աստված հարաբերության մասին, և նա սուտ անում, որ Աստծո սիրով ֆիզիկապես զգալու, Աստծու սերը վայելելու այդ վիճակը, կամ չունի, կամ ունեցել կորցրել է, իր սիրքը դրա մեջ է, մարդը իր ինչ են անում, ինչ չեն անում, ինքը դրանցից վեր է կանգնած, որովհետև եթե Աստված ցույց չտա, ոչ մի մարդ մեզ ոչինչ չի կարող։ Հիմա երբ որ Հիսուսին կանգնած Պիլատոսի առաջ էին տարել, Պիլատոսն ասում է, լսի, ես քեզ հարց եմ տալի, դու ինձ չես պատասխանում, դու չես հասկանում, որ ուզենամ քեզ խաչեմ, ուզենամ քեզ ազատեմ, հիշում եք ինչ պատասխանեց, ասավ եթե վերևից քեզ թույլ տված չլիներ, դու ինձ ոչ մի բան էլ, ասենք ոչ մի իշխանություն չէր ունենա, ասենք Պիլատոս, չնայած նրան, որ դու կուսակալ ես, բայց նրան չնայած զերո ես, կարևորը վերևի թույլտվությունն է։ Հիմա եթե վերևից թույլ չտան, ես մարդը կարա ինձ հարածի, եթե հարածում եմ Աստված թույլ է տվել, որպեսզի իմ շատ կոշտու կոպիտ տեղերը դզի, մենք Աստծուն չենք տեսնում, Աստծու թույլտվությունը չենք տեսնում, մարդուն ենք տեսնում, երբ որ մարդուն են տեսնում, մենք մարդու դեմ տրամադրվում են, լարվում են, սկսում են կատել, և մեր սիրտը տեղտոտվում է, բայց Սուրբ Գիրքն ասում է Երանի նրանց, ովքեր սրտով մաքուր են, քանզի նրանք Աստծուն կտեսնեն,
Այսինքն ես իրական արևին չեմ կարատենամ, իրական ասում իմ աշկերով չեմ կարատեսնեմ, բայց իմ ոչևոր աշկերով, որ տեսում եմ ես եղբայրին ցանածում ա, էլի սպամբասում ա, էլի անարգում ա, ես այդտեղ կտեսնեմ Աստծու ուրտրությունը ոչ թե մարդու. Եվ եթե Աստծու ուրտրությունը տեսնեմ, ես այդ մարդու դեմ չեմ դրամադրվի, եւ իմ սիրտը կմնա մաքուր. Այսինքն Սիոնի սգավորը նայա, ում սուքը գալիս ա նրանից, որ ինքը հեռու է Աստծուց, կորցրել Աստծու մտերմությունը, իր սիրեկանի ներկայությունը կորցրել ա, գնացեք ասեք իմ սիրեկանին, որ ես սիրունց նվաղում եմ, ինձ խնձորներով, ուժով ցեցել ու կարգան դեմներով զորացուցեք երկերկոց Աստծուն, ով է ասինքա, որ իր սիրեկանին կրտրած անապատից կերնել, Սիոնի սգավորը նայա, որ ինձ սրտում սուկ կա, որ ինքը կամ չի կտել Աստծուն, կամ իր հոգևոր միջակը կորցրել ա. Ժողովուրդ ջան, շատ ցավալի կլի, եթե մենք աշխարհի սգավոր ունենք. Գիտեք, եթե մենք իրապես հավատում ենք, որ Աստված կա, չէ՞, եւ Աստծու մի խոսքով ստեղծվել այս տիեզերքը, Աստված մեզ ցանկացած հարցը կարարի, չէ՞, ժողովուրդ ջան, թե չի կարում. Ուրեմն մեր ասենք պրոբլեմները կյանքի հետ կապված, որ բոլորս ունենք, մենք պետք է դա մի կողմ դնենք եւ ասենք, որ առաջի հերթին մենք պետք է մասնակցենք խնջույքի, այսինքն երբ որ առավոտ մենք զարթնում ենք, մեր ներսը պետք է ուրախանա մեր Աստծուն, եթե այդ ուրախությունը չկա, գիտեք, ցուրտ գրքում գրած ա, ուրախ եղեք փիլոսոփ, ամեն ապտեն ուրախ եղեք, մեր հոգու խորքում մեծ ուրախություն պետք ա, ժողովուրդ ջան, մի եղբայր ասում էր, որ ծովի վրա, որ փոթորի գալում, այդ շատ-շատ մի 100 մետր մի, բայց ծովը 10 կիլոմետր խորն ա, նրա քարքը կատարյալ խաղաղություն ա, հիմա մարդը մեզ հետ կարող այդ կյանքի շատ պրոբլեմներ լի, բայց այդ պրոբլեմի անխաղաղությունը իրավունք չունի թաբանցելու իր հոգու խորքը, որովհետև այնտեղ փակ պարտեզ ա մեր ներսը, ասում է իմ սիրականս ինձ հիմա փակյալ պարտեզ ա, հոգու խորքում միայն Քրիստոս պետք ա լինի, որպես ներ ու թագավոր. Ժողովուրդ ջան, եթե մենք Սիոնի սգավոր ենք, այսինքն մենք պատերազմի մեջ են, ոչ թե մարդկանց է, այլ մեղքի ու սատանայի է, եւ հազար ու մի տարօրինակ մտքերի է, պատերազմի մեջ են, եղբայր ասում ա, մտքերի պատերազմը, անսուրբ մտքեր ա գալիս, ես ինչ անեմ, ոնց անեմ, ես շատ եմ զգուշանում, ես ինչ մի մեղքը չգործեմ, ահում եմ, պահում եմ, եւ նորից սայթագում եմ, այդ մարդուն, որ խոսացնես, ոչ մեկի չի փողոցելու, շատ-շատ կասի ես իսենց խորհրդվեց են ինենց, և անընդհատ իրա վիճակից ա խոսակում, նա Սիոնի սգավոր ա, ժողովուրդ ջան, և հիմա տեսեք ինչ եմ ասում, ամենաառաջի հարցը պետք ա կռիվաներ, երբ որ Աստված ասում ա կռիվարա, երբ որ Իսրայել ժողովուրդը եկել էր Քանանու երկրի սահմանը, որ գնացին ուշադիր կարդալ, արդեն հասել են սահմանին, էլ ընդեղ Փարավոնի դեմ կռիվ, կարմիր ձով, անապատ, եսի մինչ էր, հիմա հասել են սահմանին, Աստված Մովսեսին ասում ա, գնա ասա, թողերնեմ մտնել էդ երկիրը, ես կտամ իրանց, ասին չէ հումար, դե հրտեսներ եկել են, ասում են սրանք հսկաներ են, սրանց հետ ո՞ս կռիվարեն, կռիվ չարին, անցկացավ որոշ ժամանակ, հիմա ելան ասին, մենք սխալ փոշման ենք, սխալ ենք դեմը կռվել, հիմա Մովսեսին ասում ա, Մովսես գնա ժողովրդին ասա, չեն էլ կռվի, ես ինձ մեջ չեմ, կպարտվեք, չլսեցին ժողովրդ ջան, ելան կռվի, ոնց որ ուշադիր լսել Աստված ինչ ասում, ուղիղ հակառակ նայել, գիտեք մենք էլ ենք դնցան ժողովրդ ջան, Աստված ասում ա, որ դու ասիկ կռվի մեջ ես, չէ, ասում ա գողություն Աստծու, որ դու ատենը մեղչի ծառայ էի, ստրուգ էի, բանդալյալ էի,
Բայց սրտանց հնազանդվեցար այն վարկապետության գաղափարին, որ ձեզ հանձնվեցար։ Հիմա եթե ես հպարտությանս հետ կրել եմ անում պարտվում եմ, մի հատ մարդ բռնել էր ռեզինի վրա իր ազգանունը, գրեք ցել էր իր ազգրան շերի, այ երկար ասում են, ես ինչ ես արել, ասում որ ամեն տուն մտնողը իմ անունի վրա ոտքերը սրբի, ես համարեմ որ իրանից հազրեմ։ Ժողովուրդ ջան, դա չի բերելու հաղթանակ։ Ասենք մեկ ուրիշը, ես շատ գիտեմ իշխանացում, մենք ոչ ծովին ենք դեմ, ոչ էլ աղոտքին ենք դեմ, բայց թվաբանությամբ չի հաղթանակը։ Հասկանում եք, մարդը կղվի մեջ է մտնում, հպարտության հետ, նախանձի հետ, անսուլ մտքերի հետ, ես շատ գիտեմ, բարբասանքի բոլոր այդ մտքերի հետ, մարդը մտնում է կռվի մեջ այն ժամանակ, երբ որ Աստված ասում է կռվի միանին։ Խոսում է վերաբերում, ժողովուրդ ջան, Սիոնի սգավորներին։ Մարդը որ աշխարհի սգավորն է, այդ կռվիներն անում քարիստային վիճակին, որ Աստված ասում է, մինչև էն շնորը, Աստծո բացահայտ ներկայությունը, մինչև դու չուտես ու խմես, Աստուսերը չլեցվի դու սրդի մեջ, պետ չի կռիվանել։ Ժողովուրդ ջան, ի՞նչ ա սա նշանակում։ Ես հավատքի մասին լսել եմ 68 թվի հունվարին, երբ որ 10-րդ դասարանի աշակերտներին։ 5 տարի կռիվ եմ արել, ժողովուրդ ջան, մինչև 73 թվի օգոստոս ամիսը։ Եվ ի՞նչ կռիվ, ժողովուրդ ջան, ահա որ մի կռիվ, ասեմ իմ ընկերների հետ միասին, հոգևոր, որպեսզի բացարձակ սուրբ լինի մեր ամեն ինչ և այլն, բայց երբ որ Աստված հասկացրեց, որ մինչև Աստծո մարդերը, Աստծո որդին, Աստծո սիրո ֆիզիկական ներկայությունը ուտել ու խմել է քու մեջ Քրիստոսը, իր ամբողջ ճոխությամբ չբնակվի, պետք չի կռիվանել, պետք է պնդրել այդ հանդիպումը, պետք է չլինի, նարեկացին, որ այդ կռվին մասնակցել է, ժողովուրդ ջան, ասմա չլինի հանգած, որ ամպեն չազրևեմ, ողբամ չհառաչեմ, երկնեմ չծնեմ, գնամ չհասնեմ։ Այսինքն պես է ինչ ասում Աստված և ինչ ասում մարդը, մարդու հնարած վարդապետությունը։ Աստված ասում է, եթե դու անառակ որդու նման սրդումդ որոշեցիր, որ աշխարհի մեջ չի քո կյանքը, քո կյանքը Աստուսերն է, այդ որոշման հիման վրա Աստված ձեզ հարցնում է պատմությամբ, հայտարարում է աղտար, և դու իրավունք ունես վայելելու Տիրոջ սեղանից։ Սատանեն ասում է, Հլամյան, քեզ նայի, այսքան թերություն ունես, այսքան պատմություն ունես, այսքան դու պատրաստվելու տեղ ունես։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ մանկական երեխու մակարդակով խոսեմ, Հիսուսն ասել ես երեխեքի պես եղեք, հիշում եք, ասում է, մարդը հարսանիք արավ, ասավ գնացեք, բոլորին կանչեք, ու ինչ ասեք, կանչեք ու ինչ էիր ասում, հիշում էիր, ասում էր արեք, կերեք ու խմեք, որովհետև ամեն բան ինչ ա, պատրաստ է, հասկանում եք, ասում էր, կիսան բան չկա, ամեն բան պատրաստ է, միայն դուք ու շորերով, հանդերձի շորերով պետք ասի, այսինքն այն շորը նա է, որ դու Սիոնի սգավոր ես, որ քո ներսը փափագում է Աստծուն։ ժողովուրդ ջան, սատանեն ասում է, դու անպատրաստ ես, դու հրաքում մի հատ քեզ նայ, մի հատ երեկվա քորը նայ, քանի արարքներ ես արել, քանի բանից ես պարտվել, մի հատ ես կարգավորի, նզիկը չի, մի հատ նորմալ պես չարի, նոր արի, պետք ես Աստծու առաջ ներկայանաս, այսինքն սատանեն ես մղումա, կռիվ անես, մեղքի ու բնության դեմ կռիվ անես, այն ժամանակ, քանի դեռ այդ խնջույքը չես լայվել։ Այսօրվա իմ խոսալը մի նախադասություն ա, ժողովուրդ ջան, կռիվ պետք է անել խնջույքից հետո։
Այդպես ասում ավետարանը, իսադան է մեզ ասում ակրի վարել խնդրույթից առաջ, որպեսզի արժանանա խնդրույթի։ Բայց ավետարանը մեզ ասում ավ, որ եթե դու քուսը, դու մասիսարը չէ շալադել բերել Հայաստան, քուսը դու որոշել ես, որ ես աշխարհի մեջ չի կյանքը, Հիսուսն ա քու կյանքը, այդ սրտի որոշման հիման վրա դու սիոնիս սխավոր ես, դու հասար բաներից կրիր ես, արե պարտվել ես, չախչախվել ես, ու ոչ որ մոխի մեր նստացել ես, անընդհատ պարտվել, միտքը մին թունի ես, նրանս էլ չարա, Սուրբին ասմա, բոլոր սխավորները մխիթարելու, սիոնի սխավորները որոշելու, ու անոնց մոխիլի տեղ պարտ, Սուրբի տեղ ուրախության յուղ, ոտրած հոչի տեղ գողության պատմության տանի։ Ուշատ իրսեք, ժողության, եթե մենք իմանան, երբ պետք է կրիվանեն, երբ որ աստու շնորը, աստու նվերը, աստու պարտևը, որը ձրի պարտևը, ապտեն ունեն, համատքով արել են, դրանից հետո պետք է կրիվանեն։ Երբ որ դրանից առաջ են կրիվանում, մենք հայտնվում ենք մոխիրի մեջ, մեր սիրտը կոտրած արնում, մենք սխավոր ենք կրում։ Հաջերքոր աստու պարտելը մենք հավատքով արնում ենք, մոխիրի տեղ աստու պարտն ա գալիս մեր վրա։ Կոտրած հոգի տեղ ուրախություն յուղն ա մենք ունենում ենք։ Հասկանում ենք, սա հրաշքա, ռուսներն ասում են, սմիշկը չուտն են, չտոմի բից բրանդեի, չապազանց հրաշալիա, որպիսի սա ճշմարտություն լինի, այս սա ճշմարտություն աշորջան, աստվածաշունչը առաջի էջից ասմա, հայկենած սարը, աստվածաշունչը վերջի էջում ասմա, հոչին և հարս է կսել եկուր, ովոր ծահավա, թող կա կենած ջուրը ձրի արնի, չի ասը փողով արնի, չի ասում իրա բարի գործերով արնի, մարդկային կատարելա գործված սրբության պարնի ասմա, ձրի արնի։ Ուրեմն եթե դու սիոնի սկավոր ես իմացի, եթե դու թողես կու մտքի վարդապետությունը, թողես են միտքը, որ դու պատրաշտ ես, կիսատ պրատ ես, հավատաս աստու շնորին, աստու խոսքին, ապա այդ քու պարտությունները, որ դու անդամ մոխիրի մեր նստած էիր, մոխիրի տեղ քեզ փառք ա տալու աստու փառք ա իշտելու քո վրա, Սուրբի տեղ ուրախության յուղ ա տալու, կոտրած հոգի տեղ գողության պատմության ա տալու, ժողովրդան, և դրանից հետո դու միտի ասես, որ քանի որ ես որոշել էիմ, իմ ընտրությունն էի արել, քու գործդ դա ա, որ չարն ու բարի կյանքում ա, քառաչա դու Հիսուսին ա դրես որպես սուտյան, ասես Հիսուս, ես հավատում եմ, մեշոգներով բրյանդ իմ առաջ լսնեն աշխարը ինձ պարաբանի, դրամ եմ չկա կյանքը, դու ասեր ես ես եմ կյանքը, ես երեխում ես հավատում եմ, դու ես իմ կյանքը։ Երբ որ ասեն մարդ իրա սրտին է կետ ընդրություն անում ա, նա իրավունք ունի մասնակցելու այդ հարսանիքին, նա իրավունք ունի խնջույք անելու, Սուրբին ասում է իմ սիրեկան ես ինձ խնջույքի դուրը տարավ, Սատանեն ասում դու մինչև աստու ներկայություն ունենալը, երբ որ Քրիստոս բնակվում ա քո մեջ, Սուրբին ասում ա Հիսուս Քրիստոսով եղած կյանքի հոգու օրենքը ինձ ազատեց մեղքի և մահվան օրենքից, երբ որ Քրիստոս բնակվում ա քո մեջ, դու սիրահարված ես, քո ամեն միավորք երբ ու սիրահարների հանդիպում ա, այդ ժամանակ աշխարհը քո աչքին զիբիլ ա երևում, այդ ժամանակ թող կա կռիվան է, նոմա ուզում ես այդ կռիվանի, թող կա, արդեն դու քու հոգով սիրահարված ես ու տեր աստծուն, ոչ մի բան քո աչքին զրո ա երևում, դու պետք ա այդ սերը վայելես, այդ հանդիպում ունենաս, այդ խնջույքին պետք մասնակցես, նոր նրանից հետո քո մեջ ապրող Քրիստոս հաղթում ա մեղքին ու աշխարհին, քու գործը չիրում վայուհույը, պարտվելը, մոխիրը, քու գործը դրում ա պարվել ոչերին սերը վայելել։
ընդունիչին մասնակցելու կռիվան է։ Ժողովուրդը ես հավատի մասին լսել եմ 68 թվի, և ինչ կռիվներ են կարել, նուրբ այս հարցերը, ժողովուրդ ջան, ես չեմ ասում, ծոմպահելներ պետք աղոտկամելներ, սուրգիր կարդամել, բայց մեղթի բնությանը հաղթողը աստվածային բնությունն է, երբ որ Քրիստոս 73 թվի օգոստոսին էր, մենք եղբայրներով աղոտ էինք անցնում, երբ որ Տերը այցելեց իր սիրով, ժողովուրդ ջան, մեղքը, մեղքի բնությունը խաչ եղավ, հասկանում եք, այն ինչը որ տարիների տառապանքով մենք փշուրները չենք կարողանում ունենալ, ամբողջը մեր է եղավ, Քրիստոսով եղած ամբողջ հարստությունը հոգևոր, սիրելի երկաթերքը ավետարանը ասում է, լսեք, ուրախ լուր, բարի լուր, ոչ թե վայրուբույի սուքի, վայրուբույն ու սուքը դա միջոցն է, որ մենք հասնենք Աստծո տվածին, ժողովուրդ ջան, Սուրբ Տիրքն ասում է, նեղ կռնից ներս մտեք, որը դեպի կյանքը տանի, քանզի լայն անդուր և ընթացակ այն ճամփան, որ դեպի կորուստ կտանի, սակայն են դիտեք ոնց է կարդում այդպես մար, ասում է, նեղ կռնից ներս մտեք, որ դեպի կյանքը շատ հազիր ասում, կյանքը տանի, հետո ասում ամեր, նեղ դուր, մեղ դուր, մեղ դուր, մեղ դուր, մեղ դուր, մեղ դուր, յանի կուսանք կյանքը բտիվրի, վայ վույ, պարտություն, հուսահատություն, մոխիր, բայց նա չիշ է ստատնում, որ դա երեխան ծնվում է, նա քայլեր չգիտի, բայց սովորում է քայլեր, խոսալ չգիտի, բայց սովորում է խոսալ, հո ամբողջ 70 տարին չեն ծասել ու խոսալ սովորացնեն, քայլեր սովորացնեն, ասում է, երբ որ տղայի, տղայի պես էին մտածում, բայց երբ որ այն եղավ, տղայության բաները մեր դիկցեցի, ուրեմն Սուրբ Գիրքը մեզ ասում է, նեղ կռնից ներս մտեք, որը դեպի կյանքը կտանի, կյանքը կտանի, կյանքը մեկան կծեր, ժողովուրդ ջան, նեղ դուրը դա անցումային շրջանն է, կյանքն է մեզ վայրելու, ես եկա, որ դուք կյանք ունենաք և ավելի ունենաք, ուրեմն հակառակորդը մեզ հրապուրում է, ասում է, գնա կռիվ արա, պատուկ ուտեր ասում է, կռիվ պտի անես, գնա հպարտության հետ կռիվ արա, աշխարհի ամենամեծ գիտնական Էյնշտեյնը ասում է, արդյոք կա մի մարդ, որ ազատվել է իր եսիս դրկությունից, որը գիտի, որ մարդու են արած այդ կռիվը անիմաստ է, մեկը պետք է պարտվի, մեկը պետք է մոխիրի մեջ նստի, մոխիրի մեջ, ուրեմն որն է ավետարանը, բարի լուրը, ուրախ լուրը, որով մեկամեր հոգին ծնծա, ուրախ եր, լեր Սուրբ Եկեղեցի, Եկեղեցի հիշի, լսի, որ Աստված չես դիներով, որոշել է իր բնություն իր մեջ եղած աստվածային կյանքը, որպես ձրի պարգև նվել դա ամեն ծակավածին, սա ավետարանը, ուրախ լուր ասա, մենք դրանից պետք է օգտվել հաստացի, մենք պետք է չլսենք հակառակորդի խոսքերը, որ դու արժանի չես, դու մեղավոր ես, դու պիրծ ես, մենք պետք ասենք, եթե մենք Սիոնի սգավոր են, եթե մենք հակառակորդի նման որոշել ենք, որ ես աշխարհում մենք կյանք չունենք, մենք կյանք Հիսուսն է, եթե մենք չենք մերժում այդ նվերը, մենք պետք է հավատքով մեր սրտի մեջ առնենք այդ նվերը, ինքը դասի մադրաշ չես, իսա պրատա, հրա գնա չես միջից, մի տասը մեղթի փոխային է շատա գոնե հինգ է գործի, դու պտի ասես, ես չեմ ուզում հնարել ուրիշ ավետարան, ով Սարաքյանը Գալատացի կտույն գրում է, կզարմանան, որ շուտով կմեթեք այն մեկը, որը ձեզ Քրիստոսի շնորհին կանչեց, ենք դառնանք ուրիշ ավետարանի, բայց ուրիշ ավետարան չկա, դրանց մարդկանց հնարած են, ես ծանուցանում եմ ձեզ եղբայրներ, ասում են, որ այն ավետարանը, որ ես խարոզեցի անիկա մարդու, բան չէ, դրա հեղինակը մարդը չի, ես որևէ մարդու չեմ սովորել, ես հանդիպել եմ Քրիստոսին, ինքը տվել է ինձ այդ ավետարանը, և ես դա ձեզ խարոզեցի,
կողմը միայն այո ասելն է, չմերժելն է։ Եվ երբ որ այդ պարգևը գալիս է մեր սրտի մեջ, որպես կենդանի իրականություն, որպես եթե չիտի չանսեր, երբ որ Քրիստոսը բնակվում է մեր մեջ, այլ ավելի երկյանքը մենք ունենում ենք, ինքը հաղթում է մեր թին ու աշխարհին, մեր գործը լինում է ամեն առավոտ ահոտ տանել, վայելել իրան, վայել քալու, հոգևոր կյանքը վայել քո ուրախությունն է, ծնծությունն է, վայ հույսի, վայ հույսի սկիզբն է։ Երեխան քայլել պետք է սովորի, խոսալ պետք է սովորի, բայց երբ որ այն եղա ուրախ, եղել կինոջվով ամեն ատել։ Կարդում եմ ևս երկու համար ու ահոտ տանել, ժողովուրդ ջան, մեր սիրտը պետք է փառաբանի Աստծուն, որ Աստված մեզ տվել է նվերը, այդ կյանքը իր որդով, այդ սերը մեզ է տվել, կենաց ջուրը տվել է։ Եթե աշխարհի ամենանառակ կնոջ հասավ, կտա մեզ էլ կտա։ Երբ որ մի հատ կնոջ հետ խոսում էր, ասավ գնա մարդուդ կանչի, հիշում եք Սամարացի կնոջը։ Տեսեք, այդ կինը համ շատ ֆիզիկապես մեղքեր գործե, համ է սարսափելի նենք էր, նենք, ասավ ես մարդ չունեմ։ Հիշում եք Հիսուս ինչ ասեց։ Տեսեք, գնես բանը ասում, որ թվում է, թե ճիշտ է ասում։ Ասավ, հա, ճիշտ է, դու հինգ հատ մարդ ես ունեցել, այն մարդը, որ հիմի ունես, այդ էլ կունեցի։ Բայց հետո ինչ ասեց իրան։ Ասավ, եթե դու իմանայիր Աստծու ձրի պարգևը, եթե իմանայիր ով է քո հետ խոսում, և եթե խնդրեիր, ես քեզ կտամ կենաց ջուրը, որ հավիտյան չես ծարավի, հապա այդ ջուրը քո սրտի մեջ, քո ներսում կդառնա աղբյուր, որը բխում է հավիտենական կյանքի մեջ։ Ես խոսքի նույնը ասում, ծայրահեղ, անբարոյական ու նենք մի անձնավորության սիրելն է, եթե դու իմանայիր Աստծո պարգևը, եթե դու իմանաս, որ Աստծո ներկայությունը դա պարգևը, նվերը, շնորհը, ամեն տարան ասում է, որ Քրիստոսի ներկայությունը մեր սրտում պարգևը։ Սիրելիս, և եթե դու դա խնդրես, ուրիշ մարդկային հնարած ավետարանի չենթարկվես, որ դու պետքա հաղթես քո բնությանը, մաքրվես, սրբվես, որ նոր արժանի դինես կայնես Տիրոջ առաջ։ Առաջ պետք է եղան ու լապատին առնեն Կեսենյակի խավարը ցրեն, որ հետո լույս լինի։ Ոչ, հազար անգամ ոչ, վեր կաց ասմամեռներից ու Քրիստոս ես լույս պիտի լինի։ Ժողովրդան, մենք մեռենի չենք կարա կենդանի ներկայացնել, մեռենը չի խոսում, հոգում է, այդ չի մերդին սորասնել, ես պատվիրանք են, պատվիրանք են, կենդանի մարդը ոնց ալում, անգաժներին հախոսան, պետք է նրան կյանք ներսնչել, նա բնական իրան կպայի կենդանի մարդու նման։ Երբ որ Քրիստոսի սերը լցվում է մեր սրտերը, մենք հոգևոր մեռած տեղից բառնում ենք հոգևոր կենդանի, և մենք անկախ մեզանից, այդ պատվերի մասին լսած են չլենք, եթե Աստծո բնությունն է մեր մեջ գործում, մենք անկախ մեզանից այդ պատվերները պահում ենք։ Ուրեմն ինչ է նշանակում ավետարան, եթե մենք կարդում ենք ներս դռնից ներս մտնենք, որտեղի կյանքը տարի, պետք է հակառակորդին թույլ չտան, որ մեր հոգեբանության մեջ ընդգծի ներ, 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 պետք է ծվի կյանք, կյանք, եղելի կյանք, որ նա անցումային շրջանը այդ նվերը շնոր են կալելու, ավետարանի գլխավոր իրադարձությունը պատմոճանը չի, գլխավոր իրադարձությունը մատանին չի, ինքս ինքը գալը չի, համասեղանն է, ուտեր խմելն է, ուրախությունն է մեր տեղ Աստծոյ։ Վերջի համարը կարդում եմ սիրելիներ, մենք մանուկ երեխայի նման, ասենք Տեր Աստված, եթե մեկը Սիոնի սեկավոր չի, իր սրտում ուրիշ սոքավ, դու ողորմություն անես իրան։ Եթե մեկը Սիոնի սեկավոր է, նրա համար բաց անես ավետարանը, իրա ողջ ճոխության չափով, որ մենք պետք է խնջույքի մասնակցենք,
Amen. Amen.